Ուկրաինայի պաշտպանության նախարար Վալերի Հելետեյը հայտարարել է, թե բանակցությունները հնարավոր են միայն այն դեպքում, եթե բոլոր անջատականները անհապաղ և մեկընդ միշտ վայր դնեն զենքը։ Ուկրաինայի բանակն անցած օրերի ընթացքում անջատականների մեծ մասին վտարել է Դոնեցկից և Լուգանսկից, սակայն անջատականները հայտնել են, թե կվերամիավորվեն և ետ կվերցնեն իրենց հիմնական հզոր հենակետերից Սլավյանսկը։ Ուկրաինայի նախագահ Պետրո Պորոշենկոն բանակին հրամայել է շրջապատել Դոնեցկն ու Լուգանսկը և փակել անջատական ներին զենք ու զինամթերք հասցնելու ճանապարհները։ Միաժամանակ նախագահը կարգադրել է միջանցքներ թողնել քաղաքներից դուրս գալու ցանկություն հայտնող խաղաղ բնակչության համար։ Ուկրաինայի պաշտպանության խորհրդի խոսնակ Անդրի Լիսենկոն հավաստիացրել է, որ խաղաղ մարդիկ կարող են անվնաս հեռանալ քաղաքների շուրջ տեղակայված անցակետերով։ Ռուս անջատականներն էլ ասել են, թե քաղաքների ռազմական պաշարումը իջիք է դարձնում խնդրի քաղաքական կարգավորման հույսերը։ Ուկրաինայի բանակի և ռուս անջատականների զինված խմբավորումների միջև ապրիլ ամսից սկսված բախումների ընթացքում սպանվել է ավելի քան 400 մարդ, հազարավոր մարդիկ կորցրել են տները։ Ուկրաինայի արտգործ նախարար Պավլո Կլինկինը այսօր Կիևում ասել է, թե Ուկրաինան ակնկալում է հստակ ազդանշան, այդ թվում Ռուսաստանի դաշնությունից, առայն որ անջատականները կհամաձայնեն բանակցել հրադադարի շուրջ։ Атристороння контактна група намагається зробити все, щоб зберегти людські життя. Երակողմ շփման խումբը ամեն ինչ անում է դժվար երկխոսությունը պահպանելու և մարդկանց կյանքը փրկելու համար, ասել է Կլինկինը։ Ֆրանսիայի նախագահ Ֆրանսուա Օլանդը այսօր Փարիզում Էստոնիայի վարչապետ Տավի Ռոյվասի հետ հանդիպումից հետո ասել է, թե անհրաժեշտ է ամեն ինչ անել քաղաքական կարգավորում գտնելու համար։ Ռոյվասն իր հերթին նշել է, որ Ֆրանսիան շատ մեծ ջանքեր է գործադրել Ուկրաինայի խնդրի խաղաղ կարգավորման համար։ Կարծում եմ, ամբողջ Եվրոպան պետք է մտահոգվի սահմանները 21-րդ դարում ուժով փոխելու փորձերից։ Մենք դա որևէ կերպ չենք կարող հանդուրժել, ասել է Բալթյան երկրի վարչապետը։